Իմ քայլի պատգամավոր Էդգար Առաքելյանը հետ չի վերցնի մանդատից հրաժարվելու դիմումը։ Նրա որոշումը վերջնական է, քանի որ ինչպես այսօր ասաց լրագրողներին, դժբախտ սրտով է կատարել պատգամավորի առաքելությունը։ Նրանց անհրաժեշտ են պատճառել խմբակցության մի քանի որոշումներ, որոնց ինքը դեմ է եղել, եւ եթե հիմա կանգ չառնի, դրանց թիվը կավելանա։ Կարել պատասխանատվություն որոշումների համար, որոնց հետ այնքան էլ համաձայն չես կամ ընդհանրապես համաձայն չես, սա եթե տևական ժամանակ է այդպես լինում, դա ինչ ասեմ, ես ասել եմ, չէ՞, անձնական պատճառներ, դա հոգեկան տառապանքների է բերում մարդուն, ուղղակի։ Ես չեմ չափազանցնում, ես շատ ծանր ապրումներ եմ անընդհատ ունեցել, որովհետև ես չեմ կարողանում թեթև նայել, հա, ասենք մոռանալ, անցնել, գնալ։ Թիմից հեռացած մեկ այլ պատգամավոր մանդատը վայր չի դնի։ Արման Բաբաջանյանը Լուսավոր Հայաստան խմբակցությունից հեռանալու որոշման մասին հայտարարեց նաև խորհրդարանի ամբիոնից։ Ընդ որում Բաբաջանյանն արդեն որպես ազատ պատգամավոր հանձնկառնի այն խիզախությունը, որը ըստ նրա չի ցուցաբերում իշխանությունը Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Դուք այս բոլոր իրավիճակներում ծպտուն չեք հանել, որովհետև խիզախություն ու համարձակություն չունեք այս հարցերի մասին խոսել։ Ես այսուհետ ունեմ ու կխոսեմ։ Ես հորդորում եմ նման լեզու այլևս չկիրառել մեր հանդեպ, որովհետև Հայաստանի իշխանությունները բազմիցս ապացուցել են, որ չունեն ոչ մի կաշկանդվածություն բարձրաձայնելու մեր շահերից բխող հարցերը, եւ այդպես դինելու են միշտ։ Իդեպ Արման Բաբաջանյանը ամբիոնին մոտեցել է ռուսապարկով, նամակնելու է Ջերմուկ եւ մասնակցելու է ամուրսարի շահագործման դեմ ակցիաներին։ Խորհրդարանը քննարկում էր նաև ճանապարհային երթևեկության եւ անվտանգության մասին ու հարակից օրենսգրքերում փոփոխությունների հարցը, ավելի պարզ՝ բալային համակարգը։ Այս նոր մեխանիզմով դուգանքն ու համվող բալերը հավասարակշռվում են, օրինակ, եթե վարորդը ղեկին ստապ չի եղել, կդուգանվի ընդամենը 29,000 դրամ, բայց նրա հաշվից կհանվի միանգամից 4 բալ։ Հիմա մենք փաստացի խրախուսում ենք, որ ստապ լինելը, թե ավելի խստացնում ենք։ Եթե ավելի խստացնում ենք, ես ձեզ օրինակով ասեմ, որ փաստորեն մենք տարվա մեջ մի անգամ առնվազն թույլ ենք տալիս, որ մարդը, ուրեմն, օգտագործի ոգելից խմիչք, 4 միավոր կորցնի ու 29,000 տուգանվի։ Ինձ թվում է, սա պետքա դեպի ավելի քրեականացում տանք։ Եթե 4 միավորից խախտումը տարեկան 2 անգամ կատարելը դուք համարում եք խրախուսանք, չէ, այս չէ, որ նա կարող է տարեկան 2 անգամ կատարել այդ խախտումը եւ 3 անգամ կատարել այդ խախտումը, կամ մեկ միավորը սպառեն այլ խախտմամբ եւ նա անմիջապես դրա վարորդական իրավունքի վկայականը կասեցվում է, սա արդյոք մեղմացում է, բացարձակ մեղմացում չի։ Փոխոստիկանապետը հայտնեց նաեւ, որ այս նախագծով Հայաստանում կարգելվի Ռուսաստանի վարորդական իրավունքով մեքենավարել բիզնես նպատակով։ Քանի որ Հայաստանի կոմից տրված վարորդական վկայանները կարող անձանց նկատմամբ Ռուսաստանում կային սահմանափակումներ եւ չի բացառվում այլ պետություններ եւս նման սահմանափակումներ նախատեսել, անկախ նրանից դա օրենսդրական արգելքի ձևով է, թե վարչարությունը հետաձգելու ձևով է, մենք այս կարգավորումը պարտավոր ենք նախատեսելու հավասարակշռություն ապահովելու համար։ Հյուսիս հարավ ճանապարհի շինարարության ընթացքում առերևույթ չարաշահումների դեպքերով քննվող քրեական գործի շրջանակում մեղադրանք է առաջադրվել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորը Լևոն Սարգսյանին։ Նա մեղադրվում է հանցավոր ճանապարհով ստացված խոշոր չափերի գույքն օրինականացնելու, փողերի լվացման եւ առանձնապես խոշոր չափերով կաշառք ստանալու համար։ Սարգսյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում եւ կալանավորելու միջնորդությունը ներկայացվել դատարան։ Նշենք, որ Սարգսյանը մեղադրվում է նաեւ ապօրինի հարստացման եւ հայտարարագրման ենթակայուիկը թաքցնելու համար։ Այս գործով մեղադրյալի կարգավիճակ ունեն նաեւ Սարգսյանի որդին եւ դուստրը՝ Նարեկ եւ Անի Սարգսյանները։ Ռոբերտ Քոչարյանի աջակիցները առավոտից կրկին բողոքի ակցիա են իրականացնում դատարանի դիմաց։ Մարտի 1-ի գործով դատավոր Աննա Դանիբեկյանից նրանք պահանջում են անհապաղ դատական նիստ հրավիրել եւ ՍԴ որոշման հիմքով քննարկել երկրորդ նախագահի խափանման միջոցի հարցը։ Այցելել ենք այստեղ եւ պահանջում ենք նախագահ Քոչարյանին ազատ արձակել եւ ուրեմն ազատություն նախագահ Քոչարյանին։ Ազատություն! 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 Ցուցարարները դատարանի շենքի առաջ նստածույց սկսեցին, հայտարարելով, որ բողոքի այս ակցիան կշարունակեն այնքան ժամանակ, քանի դեռ դատարանը նիստ հրավիրելու որոշում չի կայացրել։ Քաղաքապետարանը կտրել է սանիթեկի ֆինանսավորումը, սանիթեկն էլ աշխատավարձ չի տալիս։ Այսօր այս դժգոհությամբ սանիթեկի աշխատակիցները հավաքվել էին քաղաքապետարանի առաջ։ Տաքտն ուզում մեզ ձեռուց վեգալեն, նվեր տան, գոնա մեր գումարները վերադարձնեն։
4 տարի արդեն։ Դա մեր տան գիրան։ Էտա։ Աշխատավարձի չէ։ Բոլորի ժողովրդի աշխատավարձի։ Աշխատավարձները չկա միքը որըս։ Անցած ամսվա աշխատավարձը, որ մենք աշխատել ենք, չունեն, չկա ստանալու։ Հլը ան որոշա։ Ինքի համար քաղաքապետը գումարը պահել, հա։ Քի տարի ինքի համար։ Մենք այդ գարաժում աշխատում ենք, մի օր մեր աշխատավարձը չեն ուշացրել։ Իսկ այսօր մեզ ասում են, մենք չենք կարող ժամանակին աշխատավարձ տանք, որովհետև քաղաքապետարանը փողը չի փոխանցում։ Քաղաքապետը չի հավատում ողոքի անկեղծությանը, նրա կարծիքով ցուցարարները ուղղորդված են։ Այս ընթացքում մենք պարբերաբար մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից տանում էինք նամակներ, որտեղ գրասենյակից խնդրում էին մեզ, որ բնակիչները, ավելի շուտ աշխատակիցները սանիտեկի դիմել են իրենց, որովհետև չեն տալիս իրենց աշխատավարձը, չեն անում վերջնահաշվարկը, չեն տալիս իրենց, չգիտեմ, 6 ամսվա, այնտեղ տարբեր տիպի խնդիրներ կան։ Այսինքն ուզում եմ ասել, սանիտեկ ընկերությունում սա պարբերաբար բնույթ է կրում եւ անընդհատ այս խնդիրները կան։ Եվ սա ուղղակի ըստիս ուղղորդված ինչ որ մի միջոցառում է։ Դոլարի փոխարժեքն այսօր նվազել է կազմելով 476 դրամ, եվրոն 526 դրամ է, բրիտանական ֆունտը 586, իսկ ռուսական ռուբլու փոխարժեքը կազմել է 7 դրամ 28 լումա։ Հայաստանի տարածքում սեպտեմբերի 11-ին մարզերի մեծ մասում սպասվում են անձրևներ եւ ամպրոպ, Երևանում սպասվում է անձրև, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի 12-ից 14, վաղը ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։